Ինչ վերաբերվում է ՊԴԽ-ն չկանգնեց Դավիթ Գրիգորյանի կողքը այդ հարցադրմանը, ապա նույնպես իմ համար փոքրինչ անհասկանալի է։ Բարձրագույն դատական խորհուրդը իրականացնում է մի գործառույթ, որը որ դա չի նշանակում դատավորի կողքը կանգնել։ ՊԴԽ-ն ապահովելու է և ոշտված է ապահովել դատական իշխանության և դատավորի անկախությունը։ Դատավորի կողքը կանգնել, կամ ես հասկանում եմ, որ դուք պաշտպանելը նկատի ունեք, կամ ամեն գնով պաշտպանելը նկատի ունեք, դա այդպես չէ։ Ավելին ասեմ, բավարար հիմքեր են ներկայացվել բարձրագույն դատական խորհրդի, և բարձրագույն դատական խորհուրդը ընդամենը թույլատրել է նախաքննություն իրականացնող մարմնին քրեական հետապնդում իրականացնել։ Իսկ այն, որ դուք նշեցիք, Դավիթ Գրիգորյանի լիազորությունները դադարեցրել են, կամ դադարեցրել են, բառը օգտագործեցիք, չէ՞, ապա ձեզ տեղյակ պահեմ, որ դա այդպես չի, ՊԴԽ-ն լիազորություններ չի դադարեցրել, ընդամենը թույլ է տվել իրականացնել քրեական հետապնդում, իսկ օրենքի ուժով Դավիթ Գրիգորյանի լիազորությունները կասեցված են։ Այսինքն համարում եք, որ անկախությունը ապահովեցիք դուք Դավիթ Գրիգորյան, ինչու՞ եք, որ ձեր գործառույթը դատավորի անկախությունը ապահովեց։ Դուք հիմա համարում եք, որ այս վիճակում ապահովել եք անկախությունը դատավորին։ Դատավորի անկախությունը ապահովելը դա չի նշանակում ամեն գնով դատավորին թույլ չտալ, որպեսզի դատավորի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնեն։ Այո, ես գտնում եմ, որ եթե բարձրագույն դատական խորհուրդը գտներ, որ սրանով ոտնահարվում է դատական իշխանության անկախությունը կամ կոնկրետ դատավորի անկախությունը, ապա այլ որոշում կայացներ։ Ընդհանրապես բարձրագույն դատական խորհուրդը գտել է, որ դատախազության նախաքննության մարմնի կողմից ներկայացված հիմնավորումները բավարար է եղել, որպեսզի թույլատրվի։ Եվս մեկ միտք առաջ կա, ասեմ, որ եթե լինեն 10-20-30 դատավորներ նման կարգավիճակում, նման դատավորներ, այլ դատավորների նկատմամբ նախաքննության մարմինները ուզենան քրեական հետապնդում իրականացնել և ներկայացնեն բավարար հիմքեր, բարձրագույն դատական խորհուրդը նմանատիպ դիրքորոշում կձևավորի։ Իսկ եթե գտնի հակառակը, որ սա ճնշում է դատական իշխանության վրա, ապա ուղղակի չի թույլ տա կմերժի այդ ներկայացած միջնորդությունները։ Սա իրավական գործընթաց է, որը որ մի փոքր միգուցե լրագրողների համար է անհասկանալի, բայց օրինակ վերեմ, որպեսի պարզ լինի։ Երբ որ չնույնացնեք, խնդրում եմ, Դավիթ Գրիգորյանի հետ, հա, օրինակ եմ բերում, նախաքննության մարմինը եթե ներկայացնում է անձին կալանքի, ապա դատարանը այդ փուլում ընդհանրապես ստուգում է հիմնավոր կասկածը առկա է թե ոչ եւ մնացած հիմքերը։ Այս փուլում բարձրագույն դատական խորհուրդը գտել է, որ հիմնավոր կասկածը բավարար է, որպեսզի նման թույլտվություն տա։